Չինարարական տեխնիկան ուխտասարում չի լռում։ Երկար սպասված խմելու ջուրը յուղ է հասնում տնե տուն։ Համայնքի ղեկավարի գնահատմամբ լուծվում է ուխտասարի խնդիրների խնդիրը, այն հատկապես ամռանն է սրանում։ Հիմնական խնդիրը ջրի խնդիրն է։ Ջրի խնդիրը լուծելուց հետո բնակության աճի տեմպերը ավելի կարագանա, ժողովրդը իրենց հաց խնդիրը տվում կարողան լուծել։ 2002-ին բնակեցված գյուղ նորեցօր ծաղկում է, միայն թե այդ տարիներին հապճեպ կառուցված ջրային համակարգը մասամբ է աշխատում։ Այս պահին ակունքից ջուրը գյուղ է հասնում արդեն նորակառույց 6 կիլոմետրանոց խողովակով։ Ինժեներական և նախագծային բարդություններ ուներ, որովհետև ակունքից մինչև գյուղ հասնելը ուներ ընդամենը 13 մետր նիշերի տարբերություն, և դա պետք է աշխատանքները կատարեին հստակ և կոնկրետ, որպեսզի նորմալ քանակությամբ այդ ջուրը բերեին հասցնեին գյուղի փարքած։ Այդ աշխատանքները արդեն այսօրվա դրությամբ լրիվ ավարտված է, ջուրը բերված է անհրաժեշտ քանակությամբ գյուղ և մտցրված է գյուղի հին համակարգին, և այսօր այդ ջուրը գյուղացիները օգտագործում են։ Բորի Քարությունյանն ուխտասարում կրկնակի պատասխանատվությամբ է կառուցում։ Ասկերանի պաշտպանական շրջանի 32-րդ գումարտակի փոխհրամանատարը պատիվ է ունեցել մասնակցել գյուղի ազատագրմանը։ Հիշեցնում է, գործ ունեն սահմանամերձ համայնքում, որտեղ բոլորը հող են մշակում։ Խնդիրները առաջանում է այն պատճառը, որ հին նախագիծը չուներ ոչ մի գծագիր, ոչ մի ցանց, չենք իմանում, թե որտեղից է գնում, ուր է գնում, պատմելով, ասելով գյուղացիների, համագործակցելով գյուղապետի հետ, ամենակարևորը կարողանում եք այդ աշխատանքները այնպես կատարել, որպեսզի գյուղում խնդիրներ չունենան։ Ուխտասարի ջրային համակարգը կառուցվում է Հայաստան համահայկական հիմնադրամի Տորոնտոյի տեղական մարմնի ֆինանսավորմամբ։ Մոնտաժուղ վարպետը երաշխավորում է ցանցը կծարայի երկար։ Դետալները ընտրում ենք որակով դետալները, ամեն գործ իր հերթականությունն ունի։ Ըստ հերթականության անում ենք գիծը, որ պատրաստ է արդեն հողալսման աշխատանքներին, երկու ծայրերը խցանափակում ենք, ճնշումը տալիս ենք, ապահովում ենք իր հստակ ժամկետներում էլ։ Ներքին ջրացանցից հետո շինարարներն ուխտասարի բարձրադիր կետում 100 տոննա ծավալով ավազան կկառուցեն։ Պոմպերով ջուրը կբարձրացնեն ավազան, որտեղից ինքնահոս կմատակարարեն համայնքին։ Ժամանակ մենք ունենք, դե ընդհանրապես պիտի նախատեսում ենք աշխատանքները ավարտեն ուրեմն ամառային ամիսներին, ասինքն մինչև ամառը կավարտենք։ Ամբողջ սահմանամերձ գյուղերը և ազատագրված տարածքները ես համոզված եմ, որ ամբողջությամբ կբնակեցվի, որ դառնանք մեր Հակառակ սպասումներին 2016-ի ապրիլից հետո սահմանամերձ ուխտասարը նոր ընտանիքներ ընդունեց, իսկ 2018-ին կրկին Հայաստան հիմնադրամի հովանավորությամբ գյուղը ժամանակակից դպրոց ունեցավ։ Նարեկ Սահակյան, Հովիկ Արաքելյան, Լուրեր, Արցախ։